olmasın. Ama sık bana unutmuyor. Hapsuz gines barın danelyana. Հարգելի բարեկամներ, ամենից շատ պարզա, Հայաստանի Հանրապետությունն ունի պետական սահման, եւ անկախ նրանից քաղաքացիների կադաստրի վկայական, միջազգային ընկերակցության դիպլոմ կամ չգիտեմ ինչ, տարածքը Հայաստանի Հանրապետության քաղաքացում պատկանող, որը պիտի Հայաստանի Հանրապետության տարածքում լինի, չի կարող լինել այդ սահմանից դուրս։ Հիմա եթե սահմանազատումն ու սահմանագծումը կատարվում է պարզվում որ այդ տարածքը ֆիզիկապես գտնվում է սահմանից այն կողմ, ուրեմն նշանակում է այդտեղ արդեն մենք ուրիշ բանի մասին պետք է խոսենք։ Հիմա գումն նախագծի մասին։ Պարոն Ավետիսյան, ձեր հարցինի պատասխան, այո, մենք նույն կարծիքին ենք, հանձնաժողովի նիստին էլ ենք այդ մասին խոսել, բայց ինչու ոչ հիմա, որովհետև կա նաև ուրիշ կարծիք ունեցողներ եւ խնդիրը նաև համայնքներին վերաբերում, մենք պայմանավորվել ենք համայնքների հետ կապված քննարկում անենք եւ ըստ այդմ որոշում կայացնել։ Շտապելու բան չունենք, մեկ երկու դեպքում էլ այդ օրենքը նույն ժամկետում է մտնելու ուժի մեջ։ Դուգանքի մատերիալ արտահայտությունը, որ նոր էլ օգտագործեցիք, հանձնաժողովի նիստին էլ օգտագործեցիք, ընդհանրապես տեղին չի, որովհետեւ օրենքը այն մասին է, որ քաղաքացուն դուգանքից պիտի ազատել։ Այ հիմա եթե դուք այս օրենքի նախագծին դեմ քվյարկեք կամ ձեռն պահեք, որ նույն դեմն է, ստացի, որ այ դուք եք կողմ, որպեսզի քաղաքացին դառնա դուգանքի մատերիալ։ Ինչ վերաբերում է կիսակայլերին կամ լավություն անելուն, որևէ մեկը չի ասել, որ քաղաքացին լավություն անում, այն էլ մեծ խնդիր է, տեսել ենք եւ այդ խնդիրը փորձում ենք լուծել։ Ընդ որում, այս 3 տարիների ընթացքում նման բազում խնդիրներ են իհայտ եկել, որով մի մասը կառավարության մեր գործընկերներն են բերել օրակարգ, մի մասը մեր պատգամավորներն են բերել օրակարգ, բայց այս խնդիրները, որ գումարում ենք իրար, ստացվում է, որ քաղաքացիների կյանքում էական փոփոխություններ են լինում։ Այ ձեզնից, եթե ես տեսնեմ, գոնե մի հատ փոքր խնդիր, որը քաղաքացիները ուզում են լուծվի ու դուք բերեք օրակարգ, այդ ժամանակ կխոսենք կիսակայլը, ամբողջական կայլը, թե լրիվ ցավոք 3 տարիա սպասում ենք, որ մի հատ այդ պրակտիկ նախագիծ բերեք, մենք էլ շատ մեծ հաճույքով դա քննարկենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, անդամասը։